Հա 8% են վախտ ուրիշ էր, հիմա ուրիշ ա։ Հիմա լրիվ ուրիշ վախտեր ա, հին պանյատները վաղուց արդեն փոխվել ա։ Հիմա լուբոյ հարց լուծում են կամ փողով կամ զենքով։ Երևանը մանրուց դառնում ա Չիկագո։ Րոպե մեկ կրակում են, գմբսում են արա։ Գերեզմաններում փոս են փորում վրա վրա։ Չեն հասցնում մարդկանց նորմալ թաղեն ու թաղելուց հետո հավեսով ուտեն, խմեն, լակեն, ուռեն, ծակվեն, ծակերը կորցնեն, իրար խփեն, որ էլի էդքան փոս փորեն։ Էդ սաղ դրանից ա գալի, որ սաղ անկուշտ են, սաղի մոտը զենք կա ու սաղ ներվայն են։ Ամեն մեկը հիմա պոտենցիալ մարդասպան ա, ամեն մեկը հիմա անընդհատ փշի վրա ա։ Լուբոյ վախ կարող ա ներվերը չհերիքի, կամ հանի քեզ ծակի, կամ էլ հանի ու կրակի։ Վերջացավ գողական պանյատները, արդեն ճիշտն ու սխալը էդի փողն ա։ Մենակ փողն ա որոշում, ով պիտի գծերից ընկնի, ով պիտի մնա։ Պատերազմը վախուց արդեն սկսել ա, պատերազմ ամեն մի քառակուսի մետերի համար։ Սաղի զենքերը արդեն զարիժա տարած են, սաղ պատրաստ կանած են, սաղ պատրաստ են մահանալ։ Սպանեք իրար, սպանեք իրար, ինձ մի խփեք, խփեք իրար, առեք իրար, ծախեք իրար, ինձ մի ծախեք, ծախեք իրար։